Հիմքով ավելացված արժեքի արկա, այսպես թե այնպես կիրառվում է։ Շնորհակալություն, խնդրեմ պարոն Թորոսյան։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան, դուք օրինագիծը ներկայացնելիս մի քանի անգամ պարոն Աղազարյանի հարցին պատասխանելիս էլ ըստ էության նշեցիք ակցիզային հարկի նպատակներից մեկը, որից ասենք մյուսը պետական բյուջեի մուտքերը ապահովել են, բայց մյուսն էլ վնասակար սպառումը զսպելը և քչացնելն է, և այդ տեսանկյունից ես ուզում եմ նաև և հիմնավորումները նայելով, և թվերը նայելով, և ձեր խոսքը լսելով, ուզում եմ ասեմ, որ փաստացի մենք այդ զսպման թուլացում ենք տեղի իրականացնում, որտեղ մենք նախկինում զսպել ենք ալկոհոլային խմիչքների դեպքում 30% աճով տարեկան, սիգարետի դեպքում 15% աճով, բայց դուք էլ ասացիք և հիմնավորումների մեջ էլ գրածա, որ մենք անցնում ենք 10%-անոց քայլերի։ Ես անկեղծ ասած դա լավ սիգնալ չեմ համարում և կարծում եմ, որ մենք պետք է 30-ը կարող է 30 չի կամ 25 պետք է լինի, ես հիմա չեմ ուզում հաշվակների մեջ մտնել, բայց ամեն դեպքում այդ իջեցումը պետք է լինի խիստ հիմնավոր, ինչի ենք մենք իջացնում, այսինքն մենք ինչի ենք զսպում, ինչի ենք թուլացնում այդ զսպումը, որովհետև դուք ասցիք, որ մենք արդեն բավարար ենք մյուս երկրների համեմատ, նախ այդ իրականում մեր երկրի ներքին գործն է առաջինը, և եթե մենք կարծում ենք, որ սիգարետի սպառումը առաջնային չի, սիգարետի սպառումը առաջնային չի, ոչ սպիրտի սպառումը առաջնային, և մարդիկ կարող են իրենց եկամուտները օգտագործել կենսական և առաջին անհրաժեշտության ապրանքների վրա, և բազմաթիվ հետազոտություններ կան, երբ որ երբեք աղքատ բնակչության մոտ, այսինքն քիչ եկամուտներ ունեցող բնակչության մոտ աշխարում, երբ որ նրանց մոտ բան ատեղի ունենում, ոչ առաջային այսպիսի ապրանքների գնի աճատեղ ունենում, իրանք չեն շարունակում այդ փողը ծախսել այդ ապրանքների վրա, իրանք այդ ապրանքներից դուրս են գալիս, իսկ անցնում են հիմնական սպառման ապրանքների վրա, իսկ այդ փորձը ուսումնասիրված է։ Երկրորդը, նաև ուսումնասիրված է ակցիզային հարկի աճի դեպքում սպառման իջեցման և հարկային եկամուտների աճի փորձը, այսինքն և սպառումն է իջնում, և հարկային եկամուտներն են աճում, ու իմ համար այդ առումով շատ տարօրինակ է, որ մենք այս մոտեցումն ենք որդեգրել։ Նաև ուզում եմ ձեր հիմնավորումից կարդալ օրինակ Բելարուսի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության ակցիզային հարկի դրույքաչափերը թե 23 թվականի համար, թե 24 թվականի համար, որոնք անհամեմատ բարձր են մեր դրույքաչափերից, այսինքն բացարձակ թվով ՀՀ դրամով, այսինքն… Չեմ կարող ասել տոկոսայինով, բայց եթե ակցիզը բարձր է, գինը բարձր է ավտոմատ դառնում։ Օրինակ եմ բերում, 23 թվականին այսօրվա գործողով 14640, Ռուսաստանում 20800, այսինքն 4000 դրամի մոտ տարբերություն, Բելարուսում 23000 դրամ, այո կան նաև ցածր տեղեր, դա Ղազախստանի և Ղրղստանի հանրապետություններն են, բայց ես չեմ կարծում, որ մենք պետք է ձգտենք ավելի բարվոք միջավայր ստեղծեղ ծխելու համար, կարծում եմ հակառակ պետք է անենք։ Իսկ 24 թվին մեր դեպքում 16100, Ռուսաստանի Դաշնության համար 21600, Բելարուսի համար 31000 դրամ, այսինքն ըստ էության դուք ասցիք համաձայնագիր, որով մենք պետք է սինխրոնացնենք և կարծես թե արել ենք մեր պարտավորությունները, բայց բացարձակ թվերը այդ համաձայնագրից դուրս խոսում են նրա մասին, որ մենք կրկին շարունակում ենք մնալ այդ, ես եմ հաճախ օգտագործում, ծխախոտային դրախտ այս տարածաշրջանում։ Այստեղ կան նաև համեմատականներ հարևան երկրների հետ, ոչ ԵԱՏՄ անդամ, այո, օրինակ Ադրբեջանում 8225-ը, ճիշտ ասած չգիտեմ Ադրբեջանի հետ ինչ ենք համատվում, դժվար ընդեղ առևտուր լինի իրանց հետ, հա, բայց օրինակ Իրանում դա 46500 դրամն է ներմուծվածի համար, և տեղականի համար 32000 դրամն է, այսինքն երկու անգամ բարձր։ Թուրքիա էլ կա գրած, Թուրքիայի հետ առևտուր կա ամեն դեպքում, հնարավոր է ավելի շատանա, Թուրքիայի դեպքում 31000 դրամ է, էլի երկու անգամ ավել։ Չէ, մի րոպե, ես ուզում եմ ասեմ, որ մենք այնուամենայնիվ մնում ենք շատ հետ։ Այո, կան երկրներ, ենթադրում եմ երկրներ կլինեն, որտեղ ընդհանրապես ակցիզ չկա, մեզ քիչ ծանոթ և ապօրինի շրջանառությունն է ամբողջությամբ, բայց ես չեմ կարծում, որ մենք դրանց հետ պետք է համատվենք։ Օրինակ էթիլ սպիրտի դեպքում ես չեմ ասի այդ ամեն ինչը, որտեղ էթիլ սպիրտի ու սպիրտային խմիչքների պարագայում ոնց որ թե մենք այդքան էլ վատ դիրքերում չենք, բայց ծխախոտի պարագայում վատ դիրքերում ենք։
Այս մեկ, խնդրում եմ սրան արձագանքեք, երկրորդն էլ տամ միանգամից դրան էլ ասենք։ Հարցերներ թե ինչու ենք մենք ցածր ավելի ցածր։ Ինչ ենք դեպի դանդաղացում, որտեվ ես դրա հիմնավորումը ամեն դեպքում չեմ տեսնում, բայց Խնդրում Պողոսյանը մի հատ էլ բառ։ Խնդրում եմ շարունակեմ, հետո խոսենք էլ պարոն Պողոսյան։ Հաջորդը էլեկտրոնային ծխախոտին ա վերաբերում, որը առաջին անգամ հարկ մտցնելու ժամանակ խոսքը 2020 թվականի հունվարի 1-ից հարկմանա կոդը 2404-11009-ը, եթե ճիշտ եմ հասկանում, դա է 1000 հատի այդ էլեկտրոնային ծխախոտի ստիկերը։ Ուրեմն ես շատ լավ հիշում եմ, հա, ես շատ լավ հիշում եմ ես ոնց է ընդունվել, եւ մի գիշերում 8800 դրամ էր նախատեսվում դնել, եւ մի գիշերում դա դարավ 2000 դրամ, իմ համար մինչ օրս անհասկանալի պատճառներով։ Ինչ ժամանակ կառավարությունում։ Այո, ես դեմ եմ քվեարկել կառավարությունում այդ որոշմանը, այտենց բավական թեժ բանավեճ ա եղել կառավարությունից, որտեղ մի գիշերում կառավարությունից բերվում էր, բերվեց լրիվ ուրիշ նախագիծ, 8800-ի կարգեր, եթե չեմ սխալվում, դարավ 2000, որը սկսեց աճել 15%-անոց քայլով 2300-2700-3100։ Հիմա մենք շարունակ ու այն ժամանակ խոսացվեց, պայմանավորվեց, որ ինչ որ մի օր այնուամենայնիվ դրանք պետք է հավասարվեն։ Հիմա նոր նախագծով ոչ միայն չի հավասարվում, այլև այս դեպքում էլ է անկում արձանագրված աճի տեմպի, չնայած դուք հիմնավորման մեջ գրել եք, որ էլեկտրոնային սիգարետների դեպքում 18% է, բայց 18 չի, պարոն Պողոսյան։ Դե եթե խոսքը այս կոդի մասին է 2404-11009-ը, ամեն դեպքում էլի 10% աճի, եթե էլեկտրոնային սիգարետ այլ բանի մասն է, կաթիլայինի, այդ մասով հա խնդիր չունեմ, այդ մասով բավական աճա 20% կարծես թե ապահովում եք, բայց նույնիսկ տնտեսական մրցակցության տեսանկյունից լավ է առողջապահական վնասակար սպառումը մի կողմ թողնելով։ Մենք ինչի ենք շարունակում տնտեսության մեջ խրախուսել սիգարետից ոչնչով չտարբերվող, նույն էֆեկտը թողնող, բայց ավելի քիչ տնտեսվարողների կողմից ներմուծվող ու սպառվող արտադրատեսակի սպառումը։ Ինչ ենք դա անում ու ապահովում ու դարձնում 3400 16400-ի դիմաց սովորական սիգարետների դեպքում և վերջում 4150-19500-ի դիմաց։ Ըստ էության 4-ից 5 անգամ էժանա ստացվում այդ էլեկտրոնային սիգարետների ստիկերի ակցիզային հարկը, քան սովորական սիգարետների։ Այդ հարցի բացատրությունը, եթե կրկին էլի այն աճպարարությունն է ինդուստրիայի, որ ձեռի հետ ծախվում է նաև ինչ-որ էլեկտրոնային գործիք, որի մեջ էլ երևի ԱՀԿ է, ենթադրվում միջեր մաքսատուր կա, այդ ոչ մի կերպ չի հիմնավորում, մանավանդ հաշվի առնելով, որ դա մեր գործը չի, դա ինչ-որ բան ապրանք է, այսպես ասած, լյուքս ապրանք է, հա, տենց մարդիկ դրանով ուզում են տարբերակվեն սովորական ծխողներից, որտեղ իրանք հարուստ են, իրանք մոդայիկ են, իրանք… Պարոն Ղարաման, թույլ տվեք ապա։ Եթե ավելի էժանա, ավելի վատ, ուրեմն իմ ասածը ապացուցում է։ Բայց մենք հնարավորություն կունենանք պարոն Թորոսյանին մենք էլ հարցեր տալ։ Ինչի ենք մենք որոշ տնտեսվարողների, հիմա անունները չեմ ուզում տալ, որտեղ Հայաստանում հիմնականում մի տեսակի էլեկտրոնային ստիկերով սիգարետա վաճառվում, որտեղ ժամանակին որ տալիս էին, ասում էին բան ես անում, մեր ռեյտինգի վրա ազդում ես, բոլորը գիտեն ինչի մասն է խոսքը։ Մինչև հիմա մենք տալիս ենք նման տնտեսական առավելություն ու նորից եմ կրկնում, հանելով առողջապահական կոմպոնենտը զուտ տնտեսական առումով։ Ես խնդրում եմ այս հարցերին արձագանքենք, որովհետև ստացվում է, որ մենք ժամանակին մեր արատավոր օղակի մեջ ենք մեզ գցել ու սենց շարունակում ենք։ Չէ, ապացուցված չի, պարոն Աղազարյան, քիչ վնասակարությունը, հակառակը ինդուստրիան դա օգտագործում է դեռահասներին, չափահասներին սիգարետի վրա նստացնելու եւ հետո արդեն սովորական կամ այդպիսի ծխող մնալու մոտավորապես 30 տարվա ընթացքում։ Շնորհակալություն, հա։ Շնորհակալություն, պարոն Թորոսյան, հարցերի ու դիտարկումների համար։ Դուք ըստայության երկու հարց ձևակերպեցիք, բայց հարցերը, քանի որ բազմաշերտ են, ես ավելի բացված նշումներ եմ կատարել, ձեր թույլտվությամբ անդրադառնամ հերթով դրանց։ Ուրեմն, երբ որ խոսքը վնասակար սպառման մասին է,